чуй та почуй кертох жоговут. Та почуй кертох, որովհետև ես կրկին անգամ միացյալ նահանգներում համոզվեցի, որ դուք ձեր ներկայությամբ այստեղ այս հրապարակում, ինչպես նաև հերթերի ժամանակ կերտում եք պատմություն, որովհետև ձեր վարքը, ձեր կամարտահայտությունը տեսնում են, նկատում են եւ հաշվի են առնում։ Նրանք, ովքեր փորձում են նսեմացնել նման հավաքների դերը, փորձում են մեր հնարավորությունները սահմանափակել նաև միջազգային հարաբերություններում։ Ասեմ, ժողովրդավար երկրները բարձր են գնահատում նման ժողովրդավարական միջոցառումները, եւ սա հստակ է, որ այսօր Հայաստանում ձևավորվում է քաղաքական ուժ եւ մտածողություն, որը տեսնում է իր ապագան արևմուտքի հետ ընդլայնված եւ սերտ հարաբերությունների մեջ։ Մեզ մշտապես հարց են տալիս եւ այդ հարցերը եւս միացյալ նահանգներում հնչել են, ես պատասխանել եմ, ինչու հայ ժողովուրդը այժմ ավելի ու ավելի հակված է նոր դաշնակիցներ առընտանգային անվտանգություն որոնելու։ Շատ պարզ, որովհետեւ պատմությունից պետք է նաեւ դասեր քաղել, հատկապես նորագույն պատմությունից։ Ես միացյալ նահանգներում բազմաթիվ հանդիպումներ ունեցա, սկսած հայ համայնքի հետ, որտեղ պիտի ասեմ, որ գնալով աստիճանաբար մեր համախոհների թիվը մեծանում է, որովհետև հնարավորություն ենք ունենում քայլ առ քայլ ելույթ պարզաբանելու, բացատրելու մեր իսկական նպատակները եւ այն բոլոր կեղծիքները, որոնք տարածվում են մեր մասին, այդ թվում նաեւ Սփյուռքի մեջ, նաեւ չեզոքացնենք, որովհետև մարդիկ չկարողանալով պայքարել ճիշտ գաղափարի մեջ կեղծիք են տարածում մեր դեմ։ Մենք Լոս Անջելեսում իմ վերջին այցի ընթացքում բացեցինք մամուլի կենտրոն, որը հնարավորություն ունի արդեն սկսել է գործել, եւ Լոս Անջելեսի հայության մասնակցությամբ մենք մեր գաղափարներն ենք տարածում։ Պիտի ասեմ, որ դա որևէ մեկը հանգար չփոցի պատկերացնել որպես կուսակցական կամ խմբակային կենտրոն, ոչ, մենք դա տրամադրել ենք եւ տրամադրում ենք բոլոր այն հայերին, ովքեր ազգային գաղափարախոսության, ազգային կամքի եւ ազգային ապագայի կողմնակիցներ են դա արտահայտվելու։ Ազգային ժողովրդավարական բևեռի կողմնակիցների շարքերի ստվարացումը ես նկատեցի նաեւ Բոստոն քաղաքում, որտեղ, գիտեք, ամենահին հայկական համայնքներից մեկը կա իրենց այդ հանդիպումների ժամանակ, եւ պիտի ասեմ, որ մեծ խանդավառություն էր տիրում, հատկապես երբ որ մարդիկ իսկապես հասկանում են ամեն մի մեր ասացի ոչ միայն ճշմարտությունը, այլև իրականանալի լինելը, որտեղ մեր դեմ գործող հիմնական փաստարկներից մեկ այն է, իբր դրանք իրականանալի չեն։ Ես պիտի ասեմ առանց մանրամասների, որ իմ հանդիպումները Միացյալ Նահանգներում, իսկ Վաշինգտոնում միայն 2.5 օրվա ընթացքում 10 հանդիպում ունեցա, այդ թվում բազմաթիվ դեսպանների, այդ թվում գործող արտգործնախարարության պաշտոնյաների հետ, լավագույն լրագրողների հետ։ Եվ կարող եմ ասել, որ բացառիկ նպաստավոր միջազգային իրավիճակ է ստեղծվել այսօր Հայաստանի շուրջ։ Գուցե ներքաղաքական առումով մենք դժվարություններ ունենք, բայց միջազգային միջպետական առումով իսկապես բացառիկ իրավիճակ է, որովհետև շատ երկրներ, այդ թվում առաջին հերթին Միացյալ Նահանգները, այլևս վերջ են տվել իրենց մեկուսացման քաղաքականությանը եւ հարավային Կովկասին, մասնարարպես Հայաստանին դիտարկում են որպես հնարավոր դաշնակից։ Մեր անցած ճանապարհը հեշտ չէ եւ անցնելիքը եւս դյուրին պիտի չլինի, բայց մենք պիտի հասկանանք, որ ամեն ինչ
գաղափար կրող մարդկանցով է, ձեզանով է, ձեր նման մի քանի հազարն են, որ կարող են կրել ազատ, անկախ և միացյալ Հայաստանի գաղափարը և մեր դաշնակիցների հետ միասին առաջին հերթին միացյալ նահանգների, առաջին հերթին միացյալ նահանգների նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի հիման վրա կերտելու մեր ապագան։ Արդարությունը կարող է ինչ որ ժամանակ ծածկվել, ինչ որ ժամանակ քաղաքական ասպարեզից դուրս մղվել, բայց այն չի մահանում, արդարությունը վերականգնվելու է և դրա հետ միասին մենք միասին վերականգնելու ենք մեր հզոր հայրենիքը, Հայաստանը լինելու է մեծ և հզոր, և դրա համար մենք պիտի ավելի ու ավելի հոտ զանգվածներով այստեղ գանք և ավելի կարողանանք մեր կամքը պարտադրել և աշխարհին և մեր իշխանություններին։ Մեզ ներշնչելու այն գաղափարը, որ իբր հայ ժողովուրդ ընտրություն չունի, միայն Ռուսաստան և Թուրքիա, և եթե Ռուսաստանը չէ, ապա Թուրքիան է, բնավ այդպես չէ, 21-րդ դարը շատ նոր հնարավորություններ է բացել, և ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք ունենք հնարավորություն նաև արևմուտքի հետ հարաբերություններ զարգացնելու, ուստի մենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամներս, ձեր բոլորի անունից երեք հանդես ենք եկել մի ուղերձով ուղված Միացյալ Նահանգներին, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությանը և Ֆրանսիայի Հանրապետությանը, որը կուզեմ ձեզ համարընթերցել, որովհետև 21-րդ դարում ճիշտ դաշտակից ընտրելը դա ճիշտ քաղաքականության առնվազն կեսից ավելին է, ձախողում են այն երկրները, ովքեր սխալ դաշտակիցներ են ընտրում։ Ադրբեջանի Հանրապետությունը 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո շարունակում է Հայաստանի Հանրապետության նկատմամբ զավթողական քաղաքականությունը և ագրեսիայի ակտերը։ Ադրբեջանի Հանրապետության զինվետ ուժերի ստորաբաժանումները դուրս են գալիս իրենց զբաղեցված դիրքերից և տարբեր հատվածներում առաջ են շարժվում Հայաստանի Հանրապետության տարածքում։ Նրանք առանց որևէ հիմքի և ի հակառակ միջազգային իրավունքի սկզբունքների ու նորմերի պատճառաբանում են, թե դա իրենց տարածքն է։ Հայաստանի Հանրապետության նկատմամբ այս անթաքույց ագրեսիան տեղի ունենում Ռուսաստանի դաշտությամբ, գիտությամբ և փաստացի հովանավորությամբ։ Ռուսաստանի դաշտությունը երևույթը ներկայացնում է որպես դելիմիտացիայի սահմանազատման գործընթաց, մինչդեռ իրականում Թուրքիայի հետ միասին Ադրբեջանի Հանրապետության ձեռքով Հայաստանի Հանրապետության նկատմամբ վարում է սողացող ագրեսիվ պատերազմ։ Ավելին, Ռուսաստանի դաշտությունը ձգտում է Ադրբեջանի Հանրապետության ագրեսիայի միջոցով ձևավորվող բաժանարար գիծը պարտադրել որպես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև դեմարկացված սահմանազատված սահման։ Հայաստանի Հանրապետության գործող կառավարությունը հատկապես 44-օրյա պատերազմից հետո ստորագրելով կապիտուլյացիոն բնույթի պահանջներ պարունակող նոյեմբեր 9-ի հրադադարի եռակողմ հայտարարությունը ամբողջությամբ հայտնվել է Ռուսաստանի դաշտության թելադրանքի ներքո և ազգային շահերի հաշվին սպասարկում է նրա շահերը, ինչի հետևանքով այլևս լիգիտիմ չէ և չի ներկայացնում հայ ժողովրդին։ Ստեղծվել է մի իրավիճակ, երբ Հայաստանի Հանրապետությունը ենթարկվում է ագրեսիայի, սակայն փաստացի չունի ազգային կառավարություն, որը պետության իրավասուբյեկտությունն ապահովող հիմնական հատկանիշներից մեկն է։ Նման իրավիճակում, որպես հայ ժողովրդի ներկայացուցիչներ, դիմում ենք ձեզ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետություններին և խնդրում ենք,
մագի կանոնադրությանն ու միջազգային իրավունքի այլ կարգավորումներին համապատասխան տարածաշրջանում միջազգային խաղաղությունն ու անվտանգությունը վերականգնելու նպատակով գործունք հայերի միջոցով երաշխավորել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու անվտանգությունը, այդ թվում Հայաստանի Հանրապետության ռազմական աջակցություն ցուցաբերելու վերաբերյալ Ֆրանսիայի պատրաստականության հաշվառմամբ միջոցներ ձեռնարկել Հայաստանի Հանրապետության նկատմամբ Ադրբեջանի Հանրապետության ագրեսիան դադարեցնելու, մասնավորապես նրա զինված ուժերի ստորաբաժանումները ելման կետ վերադարձնելու համար։ Ազգային ժողովրդական բևեռի խորհուրդ և ազատության հրապարակի հանրաքվեի մասնակիցներ դու 21 մայիսի 2021 շնորհակալություն ձեզ։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։